Իրական մնդանուր մի հատ ներկայացնեմ այս վերջին փոփոխությունները, որ արվել են, որտեղ մենակրայինների հետ կապված չեն փոփոխությունները։ Ընդհանուր բոլորը երևի գիտեք, որ օդի տուրքի օրենքը փոխեցինք, որ նոր ուղղությունների համար օդի տուրքը որոշել ենք հանենք, ու դա իրականում շատ մեծ ազդեցություն է ունեցել։ Եթե մենք մինչ այսօր ունեցել ենք դեպի Եվրոպա 6-ից 7 ուղղություն, չվերտներ, այս փոփոխությունից հետո մենք ունենալու ենք 16-ից 17, ու ինչի կոնկրետ թիվը չեմ ասում, ստեղ Brussels Airlines-ն ինքը մեկ ամսով դուրս է գալ շուկայից, ես ստեղ կանոնավոր չվերտների մասին եմ խոսում։ Այսինքն շատ լուրջ ազդեցություն է ունեցել ամենը, և շատ լուրջ հոսքեր ենք մենք սպասում ընդհանրապես 2020 թվի ընթացքում։ Եվ երևի նկատել եք, դա էլ համ շատ փոխ կապված է, ինչքան են Հայաստանի մասին ես վերջերս գրել միջազգային մամուլում, որտեղ շատ հաճախ, երբ նոր ուղություններ են բացվում, նոր ավիաընկերություններ մուտք գործում, ու շատ է գովաս լինում երկրի հետ կապված ավիաուղիների միջոցով, այսինքն իրանք էլ են մեծ աշխատանք անում, որ իրանց ուղությունները գովազ դեն, արդեն միջազգային մամուլն է սկսում աննկատել և ինքն էլ է սկսում գրել դրա մասին։ Համ ինձ թվում է շատ լավ կլինի, որ մենք որպես Հայաստանի քաղաքացիներ հնարություն ունենանք այցելենք Եվրոպան ուղիղ չվերտներով, մի քիչ ավելի հարմար ժամերով, և միաժամանակ էժան գներով էլ հնարավոր է, այսինքն բոլոր տոմսերը չեն էժան, բայց հնարավոր է, եթե զեղչերը հետևելով, կայքերը հետևելով տոմսեր գնել, կամ վերջի վայրկյանով չանել մի քանի ամիս շուտ, դա մեծ փոփոխություն կարա բերի հենց մեր համար որպես քաղաքացիներ, բայց շատ հաճախ մոռանում ենք շեշտը դնենք նրա վրա, որ ինչքան սա տուրիզմի զարգացման վրա կարա ազդի, որ հակառակը հիմա որ Իտալիան է բացվում, ինչքան մեծ հոսք կարա հենց Իտալիայից գա, որտեղ Ryanair-ի նման ավիաընկերությունը չի կենտրոնանում այդքան սպյուրքի վրա, ինչքան ինքը կենտրոնանում է կոնկրետ տուրիստի վրա։ Համար հուսով ենք, որ շատ մեծ հոսք կգա Հայաստան, և դա կստեղծի հազարավոր աշխատատեղեր, և տնտեսությունը, հուսով ենք, որ այս ամենից կզարգանա, որտեվ երկրի GDP-ն շատ է փոխ կապված ավիացիայի զարգացման հետ։ Այսօր մենք նախատեսում ենք, որ պետք է փոքր դասընթաց անցկացնենք, որ կոնկրետ հարցեր տայք, ես եմ ընտնեի ու ցույց տայի, ես ոնց այդ հարցի պատասխանը կգտնեի, որտեղ ես այսօր ձեր հետ չեմ շփվելու որպես քաղավիացիայի կոմիտեի նախագահ, այլ մի ուղևոր, որ շատ հաճախ ճանապարհորդել ու շատ հաճախ նույն հարցերն են ծակում, և եթե մեթոդիկան բոլորս հասկանանք, ինչպես ենք մենք այդ հարցերի պատասխանները գտնելու, դա շատ կաջակցի, որ օդանավակայանում դժվար սիտուացիաների մեջ չհայտնվենք։ Ամեն դեպքում մեզ ինֆորմացիա կտաք լողվերը տվելու համար ու ընդհանուր ինֆորմացիա կտամ, անպայման ընդհանուրը կտամ, բայց ես կուզենայի լրիվ խորանանք այսօր իրար հետ, բայց ընդհանուր պատասխանները կարամ տամ, այսինքն չակնկալեք պատասխաններ, որ կոնկրետ Wizz-ով այս քանագինը ճամպրուկի, թե այս քանագինը, այսինքն ընդհանուր կբացատրեմ, ինչ վտանգներ կան, դուք է ձեր հարցերը տվեք, որ հասկանանք ձեր մոտ ինչ հարցեր են ծակել, ու ես կփորձեմ այդ բոլոր հարցերին պատասխանել։ Վաղվա հետ կապված մի հատ ուզում եմ ներկայացնել, որ մի փոքր խնդիր կար առաջանա մեր չվերթի հետ կապված, մեր բախտն էլի, որոշել են Իտալիայում գործադուլ անեն կարգավարները, այսինքն իրանց նավիգացիան, դա ազդելու է Ryanair-ի վրա, այսինքն դա Ryanair-ի մեղքը չի, դա մեր հետ էլ որևէ կապ չունի, կարգավարները այնտեղ որոշել են գործադուլ անեն, և այսօր ավելի պարզ կլինի օրվա ընթացքում ինչ է դա նշանակելու Հայաստանի համար, բայց լավ է նա, որ ես կապ հաստատել եմ ղեկավարության հետ Ryanair-ի, սկզբից Հայաստանը դրել էին cancellation-ի ցուցակի մեջ, բայց հիմա հանել են, բայց սպասվում են ուշացումներ գործադուլի պատճառով։ Հենց որ կոնկրետ տվյալներ մենք ունենանք, հետևեք մեր քաղավիացիայի կոմիտեի կայքին, մենք կներկայացնենք, եթե որևէ փոփոխություն լինի չվերթի հետ կապված։